Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի անցած շաբաթվա հերթական հիստերիայի նոպային հնչեցրած որոշ մտքերի։ Եթե նկատել եք, օրինակ, արդեն նա այդքան այդ ջղաձգումների մեջ չի հայտնում, երբ նրան անվանում են թուրք կամ դավաճան, ձեզ հայտնի որակումները, որը հաճախ տրվում է, կարծես դրանից նա այդքան խնդիր այլևս չունի, միգուցե հասկանում է, որ այդ պիտակը այնքան է նրան կպել, որ այստեղ անիմաստ է պայքարելը, բայց այդ կոռուպցիայի հարցը նրան բավական մտահոգում է եւ այստեղ երևի թե տեսնում է, որ դեռևս հնարավոր է ինչ-որ բան անել։ Ուրեմն ինչպես եմ որակում, երեկ նայում էի Սրբուհի Գալյանի հարցազրույցը, ասում է, ընդդիմությունը սադրել է եւ եղել է սադրանքի պատասխան։ Իսկն սադրելը ո՞րն է, երբ որ ընդդիմադիր պատգամավորը հարց է բարձրացնում, կոնկրետ հարց, որը պահանջում է պատասխան, ու այդ պատասխանը չի տրվում ու դրա տեղը այդ տենց ինչ-որ այդ ներվային հիստերիկ շարժումներն են լինում, որակումները, մեղադրանքները, սպառնալիքները։ Հիմա ուզում խոսել Նոր Նորքի թաղապետարանի դեպքից։ Շատ հաճախ, որովհետև մոռացվում է սկիզբը եւ վերջը, ինչ ա ուրեմն տեղի ունեցել, ակտիվիստ Արթուր Չախոյանը խնդիր ա տեսել մանկապարտեզի շինարարության հետ կապված, ծախսված գումարների, մսխումների հետ կապված, դրա մասին հարց ա բարձրացնում, հետո հետևում ա թաղապետի զանգը, սեռական բնույթի հայհոյանքները, որին ի պատասխան Արթուրը եւ Մեսրոպ Մանուկյան Երևանի ընդդիմադիր ավագանու անդամը քաղաքական ակցիա են իրականացնում եւ այն ինչ ասել ա թաղապետը շատ բան ձևով, պատկերավոր ձևով նկարի հետ կապված են անում եւ հաջորդ օրը բոլորիս հայտնի ծեծն ա լինում։ Թաղապետը իր ընդունարանում ծեծում ա Արթուր Չախոյանին։ Ու սրան հետևում ա Քաղաքացիական պայմանագիր խմբակցության հայտարարությունը քաղաքապետարանի, որ իբր քննադատելով այս երևույթը, բայց շատ շեշտը դնում են, այ բայց իրավապահները ինչի մի օր առաջ չեն հստակ գնահատական տվել ու դրան արդեն հետևում այն, որ ի վերջո ավելի խիստ մեղադրանք ա դրվում ծեծվողի վրա, քան այն մարդու վրա, ով ծեծել ա։ Ու ինչ ա ասում հետաքրքիր ա Նիկոլ Փաշինյան դրա հետ կապված, ասում ա դե ընդհանուր այսպես չընդունելով բռնությունը, ասում է դե մարդ հա կարող է ինքնատիրապետումը կորցնել։ Հիմա օրինակ, երբ Արմեն Գրիգորյանը անհաջող միտք է արտահայտել ժամանակին, դրա դիմաց չեն ասել, մարդ հա կարող է սխալ արտահայտվել, այլ տարել են կալանքի ու ի վերջո այդ մարդը մահացել է դատարանի դահլիճում։ Երբ օրինակ գիտնական Ղարիբ Բաբայանը բորբոքվել է ադրբեջանցիների հետ ադրբեջանական ակցիայից Հայաստանի Հանրապետության հրապարակում, չեն ասել մարդ ա տուն տեղ կորցրած, ամեն ինչ կորցրած ու սխալ բան չի էլ ասում, այլ կալանքի միջնորդություն են ներկայացնում, տանում են դատարան։ Երբ որ Վազգեն Սաղաթելյանն ու Նարեկ Սամսոնյանը եթերից խոսում են YouTube-յան ալիքով բավական բաց այս իշխանությունների մասին, չեն ասում, մարդ են, ի վերջո էլի սխալ բան երևի թե չեն ասում, այլ տանում են կալանքի, մի հատ էլ սենց դեմքը սեղմելով ասֆալտին, այդ ձևերով։ Կա Սարգսի Օհանջանյան եւ Նարեկի Մութաֆյան դեպքը, նույն ձև դատավորին ասել են, օրինակ, դուք ձեզ համարում եք Նիկոլ Փաշինյանի որակումները ընդունում եք, վնգստացող դատավոր համարում եք, տարել են կալանքի, 2 ամիս կալանք, մինչև հիմա էլ կարծեմ գործը գնում է։ Զոհվածի ծնողի հետ կապված դեպքը, իմ հետ կապված դեպքը, որ չեն ասում, հետ ենք պտտվել խաղաղ ցույցի ընթացքում, հասկանանք լացող աղջկա ձայնը ինչից է գալիս։ Չէ, ոստիկանական մեքենայի մեջ խոշտանգում, հետո կալանք, հետո մնացած գործերը։ Հիմա այս ամեն ինչի վերաբերյալ ասում են դե մարդ ա։ Քննչականի ղեկավարն էլ լուրջ դեմքով երեկ փորձում էր համոզել, որ ծեծը ավելի թույլ հանցանք ա, այն ինչ արել են իրենք, ավելի թույլ հանցանք ա, քան օրինակ Սամվել Վարդանյանի դեպքը։ Հասկանում եք, սա լուրջ չի, այս երկակի ստանդարտները ուղղակի ճճացող են։ Ուզում եմ խոսել բանավեճի հետ կապված, անընդհատ, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է նախագահները թող գան բանավիճեն։ Այս առաջարկը անելով Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ խելքը գլխին մարդը չի գալու, չի բանավիճելու, որովհետև ու դրանով ուզում է ցույց տալ, որ այ տեսեք, եթե չեն գալիս, ուրեմն ես ճիշտ եմ։ Այսինքն դուք լուրջ մտածում եք, որ օրինակ հայրս, ով 2008 թվականից նախագահ չի հանդիսացել, պետք է գա եւ բանավիճի նրա շուրջ, թե 2023-ին Արցախը ով է հանձնել։ Լավ, սա դուք լուրջ եք համարում։ Կամ այսինքն լուրջ մտածում եք, որ 30 տարի բոլորը բանակցում էին Արցախը տալու հետ կապված, բայց այ մենակ հանճարեղ Նիկոլ Փաշինյանին է դա հաջողվել։ Արցախը տալու համար ընդամենը պետք է անել այն, ինչ դուք արել եք, ճանաչել այն Ադրբեջանի կազմում։ Պատկերացրեք, օրինակ, ինչ որ մեկը ասում է լուսնի վրա կյանք կա, այ գիտնականներ, աստրոֆիզիկներ, եկեք բանավիճենք դրա շուրջ։ Նրանք ասեն, ու դու հիմար չես։ Ու ինքը ասի, այ տեսակ իրանք չեկան, ուրեմն ես ճիշտ էի։ Ասում է, ամեն գյուղ գնում եմ, ամեն տեղ գնում են, ասում են, ինչի Քոչարյանը նստած չի։ Դուք գիտեք մեզ ինչ են ասում, որ ինչ որ տեղեր են գնում։ Ասում են, այս անհայրենիք դավաճանները մինչև հիմա ոնց ազատության մեջ են, մի բան էլ շարունակում են իշխանության մնալ։ Բայց ի տարբերություն շատ ասածների, այստեղ Նիկոլ Փաշինյանի ասածի մեջ ճշմարտություն կա եւ դա ունի պատճառ։ Ի՞նչն է պատճառ, որովհետեւ տարիներ շարունակ շատ երկար, շատ մեծ ստի դոզա է այսպես տարածվել ամբողջ հանրության վրա եւ շատ բաներ մտել է շատերի գլուխը։ Եվ որ իրանց խմբակցության, ՔՊ խմբակցության ղեկավարն ասում է, մենք դրա հետ կապ չունենք, չէ, ունեք դուք կապ։ Նույն 4 միլիարդի հետ կապված, չգիտեմ, բանկեր, օդանավակայան, հանքեր, սպայկա, հիվանդանոց, ինչ սուտ ասես տարածվել է։ Ես չգիտեմ, մեր նորանկախ պատմության շրջանում ավելի շատ սուտ ու կեղծիք ու սենց դեմոնիզացիա ինչ որ մեկի հանդեպ ավելի իրականացվել է, քան մեր հետ կապված։ Ու դուք եք դա տարածում։ Առաջինը այդ կեղծ նյութը արտատպել է Նիկոլ Փաշինյանի թերթը Հայկական ժամանակը, հետո էլ հենց ինքը իր դատավորության ընթացքում դրա մասին բարձրաձայնում էր։ Այնպես որ սա միանշանակ է եւ հասկանալի է, որ մարդիկ ձեզնից լսել են տարիներ շարունակ դա։ Հիմա դուք 7 տարի է իշխանության եք, պարզ է ձեզնից պիտի հարցնեն, պիտի ասեն, էս բանն եք ասել, բա ինչ եղավ։ Հիմա եթե վաղը մենք լինենք իշխանության, բա մեզ է նույնն այդ հարցը տալու, եթե ձեր հետ կապված գործողություններ չլինեն։ Բնական է, չէ՞ դա։ Շատ բնական է։ Իհարկե պարկեշտ կլիներ, որ ընդունեիք, ասեիք, գիտեք, ժողովուրդ ջան, սխալվել ենք ինչ որ հարցերում, ինչ որ հարցերում էլ չափազանցացված է եղել այն ինչ որ մենք պատկերացրել ենք կամ տարածել ենք, բայց ձեզնից պարկեշտություն ակնկալելը երևի միամտություն կլինի։ Անընդհատ կրկնվում է ապօրինի գույքի հետ կապված այն հայցը, որը մեր հետ կապված մուտք արվել դատարան 2 տարի առաջ։ Ժողովուրդ, ուզում եք ամեն անգամ կրկնեք սկզբից մինչև վերջ, վերջից սկիզբ, թվերը տարբեր ձևերով, դրանից էությունը չի փոխվում։ Այն ինչ դուք տարիներով մարդկանց ներարկել եք, առնվազն 50-ից 100 անգամ ավելի քիչ է, քան ինչ փաստացի կա։ Իսկ փաստացի կա այն, ինչը մենք միշտ ասել ենք, խոսել ենք, մեր անունով է եղել, ոչ մի հանցավոր ճանապարհով ձեռք բերված որևէ գույք չկա եւ չկա գեթ մեկ լումա, որի օրինական բացատրությունը մենք չունենք։ Ապօրինի գույքի էս օրենքի մասով, որ ասում են, այ ինչի են վիճարկել ՍԴ-ում։ Կա լուրջ խնդիրներ եւ ՍԴ-ի որոշումը հենց դրա մասին է խոսում, ինչքան էլ չեք ուզում ընդունել, իհարկե ձեր այդ բռնազավթած ՍԴ-ն է, բայց նույնիսկ իրենք չեն կարողացել այս մասով ինչ որ բաներ կա շրջանցել։ Օրինակի համար ասեմ, որ կան ընկերություններ, որ ասում են մարդ 7000, մեր գործով չէ, ընդհանրապես 7500 դրամ օրինակ չի ունեցել ՍՊ-ում, ՍՊ բացելու համար։ Ու հետևաբար այն ինչ աշխատել է այդ ընկերությունը համարում են ապօրինի։ Այ այս կարգի աբսուրդային կետեր կան այս ամեն ինչում։ Մեկ էլ մի բան, որ անդադ ասում են, ինչից խոսում ենք, անիվ կլինի, Արցախը հանձնել կլինի, սահմանազատում կլինի, ասում են, իրանք դրանից խոսում են, որովհետև խնդիր ունեն իրենց ունեցվածքը պահելու համար։ Սիրելի հայրենակիցներ, ունեցվածքը պահելու համար կամ պիտի խելոք վերընկնես տեղդ, փորձես լեզու գտնել իշխանությունների հետ, կամ պիտի ամեն ինչ վաճառես, թողնես գնաս։ Մենք ոչ մեկն ենք արել, ոչ մյուսն ենք արել։ Ու իմիջիայլոց նման բան անողներ եղել են, օրինակները բոլորիդ հայտնի է։ Մենք դա չենք արել, մեր խնդիրը դա չէ, եւ առնվազն մինչեւ 23 թվականի ամառը կարող ենք այդ ամեն ինչը անել, մինչեւ այս գործերը լինելու։ Հիմա նաև ուզում եմ անդրադառնալ այն մեղադրանքներին եւ վիրավորանքներին, որոնք հնչեց Նիկոլ Փաշինյանի կողմից, երբ որ մեր իմ ընդդիմադիր գործընկերներին նայելով ասում է համբալներ։ Հիմա հաջորդ օր ինքը գնաց Մոսկվա, եթե չեմ սխալվում, ինձ հետաքրքիր է, դուք ինքը նայել եք այդ տեսանյութերը։ Հիմա ո՞վ է համբալ էլի։ Կամ Ալեն Սիմոնյանը, որ իմ կին գործընկերոջը ասում է դուրս կշպրտեմ դահլիճից։ Ալեն Սիմոնյանը թող իմանա, երբ որ ու ուշադիր լինի, երբ որ իրան դուրս շպրտեմ այնտեղից, բարձր ա նստած, շատ ցավոտ ա լինելու։ Արտահերթ ելույթով հանդես կգամ ես։